Արցախում հարկային համակարգի բարեփոխումների հայեցակարգը շրջանառության մեջ է դրվել հանրային քննարկում ապահովելու համար։ Այսօր ֆինանսների նախարարի գլխավորությամբ ամփոփվեցին աշխատանքները եւ դրա տրամաբանական շարունակությունը ներկայացված առաջարկությունների քննարկումներ։ Ըստ ֆինանսների նախարարի ցանկացած բարեփոխում հաջողության կհասնի, եթե այն ճիշտ ընկալվի հասարակության կողմից։ Հարկային մարմնի կողմից գերակա խնդիր է հանդիսանում ունենալ այնպիսի հարկային համակարգ, որը ել ավելի է նպաստելու մեր երկրում գործարար միջավայրի բարելավմանը, դրա մեջ բազմաթիվ ուղղություններ են մտնում եւ հաշվառման բարձրացված մեխանիզմներն են եւ փաստաթղթաշրջանառության կրճատում եւ սահմանափակ ու արդյունավետ ստուգումների իրականացում եւ բազմաթիվ այլ ուղղություններ, որոնց մասով մենք վերջին տարիներին բավականին աշխատանք իրականացրել ենք, սակայն այսօր մենք ունենք օբյեկտիվ անհրաժեշտություն նորովի հարկային հարաբերություններ կազմակերպելու մեր հարկատուների, մեր տնտեսվարող սուբյեկտների հետ, քանի որ օրեցօր ունենում ենք նոր մարտահրավերներ, ունենում ենք տնտեսության զարգացման նոր միտումներ եւ դրա հետ զուգահեռ մենք պետք է նաեւ առաջ շարժվենք։ Հարկային համակարգի բարեփոխումների հայեցակարգը բաղկացած է 4 մասից։ Հայեցակարգում տեղ են գտել 2010-17 թվականներին իրականացված բարեփոխումները, վերհանված խնդիրները եւ դրանց հիման վրա արձանագրված առաջարկություններն ու լուծմանը հասնելու ուղղությունները։ Անդրադառնալով իրականացված բարեփոխումներին, հարկային վարչարարության եւ մեթոդաբանության բաժնի պետ Արմինե Մուսայելյանը վարչարական դաշտում կարևորեց հարկ վճարողների իրազեկման մակարդակի բարձրացումը, որի ուղղությամբ վերջին տարիներին բավական աշխատանք է տարվել երկխոսության նոր մեթոդների կիրառմամբ։ Իսկ ահա ռիսկերի կառավարման համակարգի ներդրմամբ վերջին տարիներին լայնածավալ ստուգումներից անցում է կատարվել ռիսկային ստուգումների, ինչը նշանակում է, որ դրանք կատարվում են թիրախային։ Այդուհանդերձ ոլորտում դեռ կան լուծման կարոտ հարցեր ու թերություններ, թե օրենսդրական եւ թե վարչարարական դաշտում։ Մասնավորապես հենց օրենսդրական դաշտում մենք առաջին թերությունը պայմանավորում ենք օրենքների հաճախակի փոփոխությամբ, որովհետև օրենսդրական փոփոխությունները բիզնեսի համար նման արագ փոփոխությունները կանխատեսելիություն, հուսալիություն չեն ապահովում։ Հաջորդ վարչարական դաշտում արկա խնդիրները դա դեռևս տնտեսությունում արկա ստվերային երևույթներն են ու նաև հայեցակարգում թվային տեսքով ցույց ենք տվել ինչքան ունենք ստվեր փաստաթղթավորման ոլորտում, նաև ստվերային երևույթներ են արկա չձևակերպված աշխատողների մասով, հսկիչ դրամարկղային մեքենաների խախտումների մասով, հարկային պարտավորությունների կուտակման մասով։ Առաջիկա տարիներին աշխատանքներն իրականացվելու են 4 հիմնական ուղղություններով՝ ի ուրախություն փոքր շրջանառություն ունեցող օբյեկտների գերատեսչությունը խոստանում է հարկային բեռի թեթևացում։ Գործարար միջավայրի բարելավմանն ուղղված օրենսդրական փոփոխություններ, հաջորդը հարկ վճարող հարկային մարմին փոխհարաբերման դաշտի բարելավում, էլեկտրոնային կառավարման համակարգի շրջանակների ընդլայնում եւ կատարելագործում ու ռիսկային չափանիշներով ստուգումների, հսկողության մեխանիզմների արդյունավետության բարձրացում։ Հաջորդ ուղղությունը դա հարկային վարչարարության բարելավումն է, որտեղ նախատեսվում են միջոցառումներ ստվերային երևույթների կրճատման ուղղությամբ, դա կատարվելու է հսկիչ դրամարկղային մեքենաների շահագործման կանոնների ճշտության ստուգումներով, չձևակերպված աշխատողների բացահայտմամբ, հարկային պարտավորությունների կուտակող սուբյեկտների նկատմամբ գանձման մեխանիզմների կիրառմամբ եւ երրորդ ուղղությունը էլեկտրոնային կառավարման համակարգի շրջանակում ելի նախատեսում ենք մեծ փոփոխություններ, մասնավորապես առաջիկայում նախատեսվում է հարկային հաշիվների էլեկտրոնային համակարգի ներդրումը, սա էլի բազմաթիվ անգամ հանդիպումների ընթացքում հարկ վճարողների կողմից բարձրացվող հարց է։ Դրանք առաջիկայում նախատեսվում է հնարավորություն ստեղծել էլեկտրոնային, նաև հանրապետությունում հետագայում կուտակային համակարգի անցման հետ կապված կենսաթոշակների նախատեսվում է, քանի որ այդ գործառույթը վերապահվում է հարկային մարմնին, նաև այդ մասով են իրականացվում աշխատանքներ։ Հայեցակարգի կարևորության ու սպասվելիք բարեփոխումների շուրջ զրուցեցինք ԱՊՀ դասախոս տնտեսագետ Եվգենիա Հայրյանի հետ։ Եվ հայեցակարգում ճիշտ է նշված էր փաստաթղթաշրջանառության եւ ստվերի դեմ պայքարի եւ այլ կարևոր միջոցառումների մասին։ Կարծիքի դրույթները հիմնականում վերաբերում էին փաստաթղթաշրջանառության կրճատմանը, հատկապես փոքր գործարարության ոլորտում, ապրանքներ ներկրելիս հայտարարությունների վարչարարության կրճատմանը, հաշվարկ հաշվետվությունների ներկայացման որոշ ձևաթղթերի կրճատմանը, որոնք արդեն քննարկման արդյունքում պարզվեց, որ մոտ ժամանակներս կվերանայվեն դրանք։ Հույսով ենք, որ արդեն հարկային օրենսգրքի մշակման եւ
բարելավման եւ քննարկումների ժամանակ ավելի մանրամասն ՓՄԶ-ների վերաբերյալ այդ սաղ պահերը կնշվի։ Իսկ թե ինչու էր հանրությունը пассив բարեփոխումների գործընթացին, Եվգենիա Հայրյանը գտնում է, որ դա աստիճանական գործընթաց է։ Հանրության ակտիվությունը մեր հանրապետությունում ոչ միայն հարկային բարեփոխումները, այլ ընդհանրապես ցանկացած ոլորտում է այդ пассивությունը նկատվում, բայց ամեն դեպքում ներկաները արտահայտում են բազմաթիվ մարդկանց կարծիք, այսինքն իրենք գործունեություն ծավալելու իրական հատվածում արդեն շփվում են իրական խնդիրների հետ եւ այդ խնդիրները բերում են տեսական դաշտ։ Քննարկումները շարունակվեցին դեռ փակ, ներկայացված առաջարկությունները ընդունվելուց հետո կներկայացվեն կառավարության հաստատմանը։